թերևը շարունակում ես համար օրասական օրակարգային ամենակարևոր հարցը լինել ու մնալ Բերձորի թեման, խնդրում եմ անդրադառնալ ինչ իրավիճակ է ստեղծության, գուցե ժամկետների փոփոխության, բայց այն, որ Բերձորը հանձնվելու է, իսկ Ալիևը այլևս խոսում է Երևանի կենտրոնից կոնդ թաղամասի մասին, վստակ է, ողբերգությունն այն է, ինչ ասել է Ալիևը, դա դարձել է իրողություն, խնդրեմ ձեր տեսանկյունը, Բերձոր կոնդ. Շնորհակալ եմ հրավերի համար, դե Բերձորի հարցում և ընդհանրապես այսօր վարվող քաղաքականությունը Արցախի արցախահայության, Բերձորի հանձնումը, դա ես ոչ մեկ անգամ արդեն ասել եմ, եւ ես մեկ անգամ կրկնեմ, որ դա հույսի ճանապարհն էր, դա Հայաստանի եւ Արցախի հույսի եւ սրտի և լույսի ճանապարհներ, միասնության ճանապարհներ, միասնականացնելու ճանապարհներ, և այդ ճանապարհը տալով, դա ոչ միայն սիմվոլիկ, այլ ընդհանուր առմամբ, փաստացի մենք հրաժարվում ենք Արցախից այդ դեպքում, և Արցախահայությանը կանգնեցնում նոր ցեղասպանության առաջ, որտեղ վստահ եղեք, որ այն ազգը, ով որ 30 տարի առաջ մի մոռացեք ոչ Սումգայիթը, ոչ Բաքվի ջարդերը, ոչ բոլոր են ցեղասպանությունները, որոնք իրենք արեցին, որի պատճառով եւ սկսվեց Արցախի շարժումը, որովհետեւ Արցախի ժողովուրդը ինքնորոշվեց եւ ցանկացավ ապրել, եւ այդ ապրելու համար սկսվեց ամբողջ պայքարը, հայ մարդը որոշեց ապրել, որ չցեղասպանվի։ Հիմա այսօրվա իշխանությունը այդ հնարավորությունը վերցրեց, զրկեց ապրելու հնարավորությունից, եւ Բերձորը հանձնելով նորից մեր հայությանը, արցախահայությանը կանգնեցնելու են ցեղասպանության առաջ։ Ալիևի հայտարարությունների հա ուզեմ անդրադառնալ, այլևս հարգելի երևանցիներ, Ալիևը գալիս է Երևան, այն որ Արցախն է հեռու է պետք չի, այն որ Սյունիքն է հեռու է պետք չի, Երևանն էլ չգիտեմ։ Գիտեք, վերջերս սկսել են արդեն մեր քաղաքական գործընկերներն էլ խոսել, ոնց որ մեկ տարի առաջ, մեկ ու կես տարի առաջ ավելի շուտ ես իմ հրապարակումներում խոսում էի, որ Հայաստանը ոչ միայն Հայաստան և Ադրբեջան, ինչ-որ սահմանների մասին է խոսքը, այլ Հայաստանը ՀԱՊԿ-ի և ՆԱՏՕ-ի սահմանը, այսինքն պետք է լավ հասկանալ, որ դու չես կարող լինես խաղաղություն, չես կարող ունենաս, երբ որ թուրք ագրեսորը ոտա դնելու էս քո երկիր։ Այսօր այն ինչ որ տեղի ա ունենում մեր իրականության մեջ, թուրքը պատահական չի հոխորդում, որտեղ շատ լավ հասկանում ա, որ այսօրվա իշխանությունը կարմիր գորգն ա փռում իր ոտքերի առաջ, ու մեղադրել ամբողջ աշխարհին այն հարցում, որ բոլորն են մեղավոր բացի մեզանից, չի կարելի, որովհետև ի վերջո ոչ մեկ մեղավոր չի նրանում, որ մենք չենք կարողանում պաշտպանենք մեր երկիրը, որ մենք չենք կարող պաշտպանենք մեր անվտանգությունը, մեր արժանապատվությունը, ով ա մեղավոր, որ երկրի աթոռը թիվ մեկ պատասխանատուի զավթելամարտ, ով որ ընդհանրապես պաշտպանությունից և արժանապատվությունից հազարավոր կիլոմետրերով հեռու է, ով ա մեղավոր, որ նույն պաշտպանության գերատեսչության ղեկավարը մարդը, ով որ ընդհանրապես կապ չունի երկրի անվտանգության հետ, և ընդհանրապես այն ինչ որ այսօրվա բանը կարելի ասել, այս հետապնդումները ոնց որ տերորիզմ լինի, իրենց տերորի են ենթարկում հայ բնակչությանը, անընդհատ վախերի մեջ պահելով, որ նայեք պատերազմ կլինի, պատերազմին պատրաստվում են, պատերազմի համար միասնական բռունցք են դարձնում ազգը, պատերազմը հաղթելու համար ազգը սիրում են, և այդ ազգին միասնական բռունցքով չեն պառակտում, պատերազմի համար թշնամիտ պետք է տեսնի քո ատամները, որ դու պատրաստ ես յուրաքանչյուր պատերազմի, հանուն քո խաղաղության քո երկրին։ Եթե դու փախնում ես ու անընդհատ հանձնվում ես, ոչ մի խաղաղություն չի կարող լինի, փախնողի հետևից վազում են ու էլ ավելի են ծեծում։ Ինչ
Շատ լավ։ Տեսեք, այս իրողության ֆոնին մենք երեքս էլ մի քիչ տեսակ ծնողները գլխավոր դատախազության մոտ էին։ Արտուր Դավթյանը հրաժարվեց հանդիպել վերջիններիս հետ, եւ թե դատախազության մոտ եւ առհասարակ հանդիպումներից հետո ծնողները մշտապես խոսել են Արգիշտիկի այլևս գեներալ Արգիշտիկի Արամյանի պահվածքի մասին։ Այո, Սահմանադրության օրը Արգիշտիկի Արամյանը ստացել է գեներալի կոչում։ Եթե չգիտեիք, պարոն Դավթյան։ Չէ, իրականում չգիտեի, որովհետեւ ես հիմա աշխատում եմ շատ էլ, ես գիտեք, շատ ժամանակ, արդեն մի քանի ամիս առաջ էր ես հայտարարեցի, որ Նիկոլի անհետեթություններին էլ չեմ պատրաստվում ոչ մեկնաբանել, ոչ էլ փաստացի նորմալ փորձում եմ լսել իր ամեն տեսակի մանիպուլյացիաները։ Նույն կերպեն ինչ որ տեղի ունենում, սա բացահայտ քաղաքականությունը ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի, հայ ազգի, ես դրա համար փորձում եմ ոչ թե այդքան հետևել իրենց հաջողություններին, չէ, իրենց անձնական հաջողություններին, այլ հետևում եմ ես իմ երկրի ընթացքին, ուր ենք մենք գնում, ու փորձում եմ հասկանալ ոնց կարող ենք ազգովի այս ամենի դեմը կանգնել, պայքարի ճանապարհները փնտրելով ոնց կարող ենք ի վերջո այս ամեն ինչից, այս մթությունից դուրս գալ դեպի լույս։ Եվ գիտեք, դեք մարդիկ թողնելով մեր հերոսների ծնողներին, նույնպես գիտեք, երբ որ անձերի հետևից են գնում, երբ որ ձևակերպում են իբր թե թալաների եւ մնացածի ճակերտավոր, հա, սա ինչ որ տեղ կարող է շատերի համար անընկալելի է լինում, անձնական սուբյեկտիվ եւ օբյեկտիվ դաշտեր են մտածում, որտեղ մտնում են եւ ամեն մեկը սուբյեկտիվ մոտեցումը տալիս, բայց զոհված զինծառայողների, հերոսների ծնողներին, ծնողներ, ովքեր ամենաթանկը իրենց տվեցին իրենց զավակներին, այդ զավակները իրենց ամենաթանկը տվեցին կյանքը հանուն երկրի ու պետականության, հանուն ազգի, ու այդ մարդկանց նկատմամբ, այն որ իշխանազարդները կարող են անտարբեր լինել, դա հասկանալի է, որտեղ նրանք մտածված են այդ ամենը անում, բայց երբ որ մեր ժողովուրդն էլ նույն ժամանակ մեծ ուշադրությամբ եւ աջակցություն չի ցուցաբերում, դա արդեն երկրորդ խնդիրն է։ Եվ այն ինչ որ սրանց կողմից, այս իշխանազարդների կողմից տեղի է ունենում, սա ապացույցն է, որ սրանք ընդհանրապես մեր երկրի, մեր ազգի հետ կապ չունեն եւ իրենք իրականում համար առաջի թշնամիներն են։ Եվ նրանց բոլոր տեսակի օրենքները, որոնք իրենք օրենքներ են, օրենսդրություն, օրենք, ինչ որ քայլեր են գնում, մենք պետք է հասկանանք, որ սրանց ոչ մի օրենք մեզ համար պետք է չլինի ընդունելի, որտեղ այս օրենքները հայ ժողովրդի եւ հայ ազգի համար չի, հայոց պետականության համար չի։ Մենք պետք է հասկանանք, որ սրանց դեմ մենք պետք է իրականում վերջնական պայքարը տանք, բայց ազնիվ պայքար, ազնիվ մի նպատակով՝ սրանց ձեռից փրկել մեր երկիրը։ Գիտեք, երեք ես տվեցի հարցազրույց եւս այն հարցով, երբ որ իրենք սահմանապահ զորքերի հետ կապված ինստիտուտը փորձում են ինստիտուտները դարձնել մի ամբողջական ակադեմիա, թե ինչ, հիշում եք, սրանք պետք է տեսածին հավատալ, ոչ թե լսածին։ Ընդհանուր առմամբ, երբ որ սրանց այսօրվա հայտարարությունները կապված ակադեմիաների, ինստիտուտների հետ կապված, առաջի հայացքից ոչ մի թշնամական բան չկա, բայց երբ որ տեսնում ես, ոնց իրենք կրթության եւ գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը դարձրեցին մի ամբողջական ու ոնց քանդեցին ամբողջը, այսինքն բարեփոխման անվանտակ իրենք դարձրեցին մի ամբողջություն ու քանդեցին, որտեղ որպիսի դու կարողանաս ամեն մշակույթը, կրթությունը, սպորտը, գիտությունը ճիշտ կառավարես, դու պետք է ունենաս պրոֆեսիոնալ եւ գեր պրոֆեսիոնալ մասնագետներ, այդ թվում գեր պրոֆեսիոնալ փոխնախարարներ, որպեսզի կարողանաս մի կառույցի տակ ամբողջ համակարգը կարողանաս կառավարես եւ հասցնես
ամեն համակարգի իր իր ճիշտ բարձունքներին, հա, որպես ինքը ամբողջական կարողանա գործունեությունը ծավալի քո պետությունում։ Եվ եթե հիշում եք, այն Լենա Նազարյանի ամուսին բաներ, չէ՞, Լենա Նազարյանն էր, որ ասում էր, մենք նվիրալներ չենք։ Հա, որ այսինքն, այո, այո, հիմա գիտեք ոնց է, որպիսի նման մարդիկ լինեին, պետք է լինեին նվիրյալներ, բայց իրանք են, մենք հիմա խոսում ենք այն ամենիչի մասին, ինչ որ իրենք ասում են, իրենք ասում են նվիրյալ չեն, և իրենք միացրեցին կրթությունը, գիտությունը, սպորտը միասին, մշակույթը, և փլուզեցին։ Հիմա նույնը պետք է սպասել ու վստահ տեսնել, որ իրենք երբ որ ամբողջ պաշտպանական համակարգը, ինստիտուտները ամբողջովին դարձնում են մի ամբողջություն, դա վերջնական փլուզումն է արդեն ոչ միայն բանակի, բանակը, որ փլուզել են, դրա մասին արդեն մենք խոսել ենք ոչ մեկ անգամ, հա, բայց որ հիմա այն սերունդը, որը կարող էր նույն կերպ ակադեմիաներում բան սովորելով, մենք ունենայինք 5-10 տարի հետո ելի լավ պատրաստի կադրեր, սպաներ, նվիրյալներ, դա էլ ամբողջովին, այսինքն արմատախիլը արվում, ոչ միայն բանակն է քանդվում, ոչ միայն հերոսներն են ոչնչանում, ոչնչացնում են հերոս գաղափարը, դարձնելով հաղթողներին մարդասպաններ, այլ և ոչ միայն բանակն են քանդում, այլ և արմատախիլ են անում ամբողջ պաշտպանական համակարգը, ընդհանրապես սպա կոչվելու գաղափարը, սպան, բանակը, վաղվա զինվորի, ու այդ ֆոնը են, ինչ որ հիմա տեղի է ունենում զորը հավաքներով և մնացածով անունը դնում են իբր թե պաշտպանության համար, բանակի պաշտպանության համար, երկրի պաշտպանության համար, հավատացած է, որ իրենք զբաղված են երկիրը ոչնչացնելով, այս ամեն ինչը մանր մունր քայլեր են, ամեն մեկը ինչ որ մի չափով զբաղեցնում է հասարակությանը, քանդում են արմատական ամբողջ համակարգերը, սա գործընթաց է, քաղաքական ձեռնոցը նետված Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին, և այդ ձեռնոցը նետված է թուրք-ադրբեջանական ուժերի կողմից, թուրք-ադրբեջանցիներին, որոնց սպասարկում են սրանք։ Կառավարության որոշումը 4.2 միլիարդ կտրամադրի Միգայի Ծառուկյանի, թուրք որպես մեր ձեր հարկերի, այսպես ասենք, հիշում եք, չէ, խաղատոնը փակել էին, սխալ որոշում, հիմա պետք է վճարել, վճարում եք մենք, խնդրան ձեր տեսակ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Բարդ քաղաքացին է։ Ես շնորհավորում եմ այդ քաղաքացին, ինչ ասեմ։ Չեմ պատրաստում ընդհանրապես այդ դրա մասին խոսել, որովհետև այդ ամեն ինչը, գիտեք, երբ որ մենք կորցնում ենք մեր երկիրը, պետությունը, մեր արժանապատվությունը, այդ ամենը թքած այդ բոլոր միլիոնների և միլիարդների վրա, բնականաբար սա ծաղրանք է հայ մարդու նկատմամբ, եթե մարդիկ, գիտեք, վերջերս շատ ենք խոսում, և ես դեռ մեկ տարի առաջ 44-րդ պատերազմից հետո խոսում էի ապաշխարությունից, խոսում էի, որ մենք բոլորս ասել ենք այս վիճակի նրա համար, որտեղ շատ հեռացանք Աստծոց, խոսում էի, որ պետք է բոլորը ապաշխարեն, այդ թվում բոլոր առաջի դեմքերը, ովքեր պատասխանատու են եղել հայ ազգի համար, որովհետև գիտեք, մարդիկ երբ որ ներկայանում են, սկզբում ներկայացնում ես մարդու անուն, ազգանունը, հետո այդ մարդը, մարդու անցած ճանապարհը, երկրի թիվ մեկ պատասխանատուների ներկայանում են առաջինը երկրի, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Էսինչ Էսինչյան, երկրորդ նախագահ Էսինչ Էսինչյան, երրորդ նախագահ եւ այլ եւ այլ, բայց այն երկիրը, որը արդեն փաստացի Արցախը, Արցախը մենք վերջնականապես ենք կորցնում, հա, Հայաստանի Հանրապետությունը, պետականությունը կործանվում է արդեն ու գոյություն չունի, մենք մտածում ենք, որ այդ մարդիկ բոլորը պետք է ապաշխարեն, և այդ մարդկանց ապաշխարությամբ ևս պետք է մենք անցնենք նոր փուլի, բայց գիտեք, բոլորը հասպասում են, որ ինչ-որ մարդիկ ապաշխարեն, սենց մի խոսք էլ կա, չէ, որ ամեն ժողովուրդ արժանի իր ղեկավարին, հա, դե եթե այդպես է, ուրեմն իմ ազգն ու ժողովուրդը նույնպես պետք է ապաշխարի, որպեսզի մեզ Աստված տա իրական
ուժեղ առաջնորդ երկրի արդի մեկ պատասխանատու, որ կարողանանք մեր երկիրը ոտքի հանենք այս ամբողջ իրավիճակից, պետք է ամեն հարցերում մեղավորներ մանգալ, բոլորը մեղավոր են, չէ ժողովուրդ, մենք ենք մեղավոր։ Այս եթե ձեզ համար, շատերիդ համար Արցախը չեք գիտակցում Արցախի կարևորությունը, Սյունիքի և մնացածի չեք գիտակցում, որոշ մարդիկ չեն գիտակցում, որ ագրեսոր և ցեղասպան թուրքը, ով որ միջև առեսոր դեր շարունակում է իր ցեղասպանությունը, որը և ինքը օֆիցիալ բաց ցույց տվեց 44 օրյա պատերազմի ժամանակ, և շարունակվում է այս ամենը, եթե այդ ամենը ձեզ համար դեր բավարար չի և ձեզ համար շատ կարևոր է նյութականը, տեսեք ձեր նյութականին էլ է, դուք եք վճարում Ծառուկյանին, դուք եք վճարում Նիկոլի սխալ որոշումների կամ չգիտեմ որ որոշումների, մի խոսքով բոլոր առումներով հարվածում են, ժողովուրդ ջան, ժամանակը չի բոլորով դառնալ միասնական, հասկանում եք, որ գիտեք այն ոնց որ օրինակը վերցրեք էլի հստակ, հա, այն բոլոր պաշտոնյաները, այն բոլոր զինվորականները, այն բոլոր գեներալները, այն բոլոր հերոսները, ովքեր կանգնում էին Նիկոլի կողքին սուբյեկտիվ իրենց մոտեցումներից, հա, կանգնում էին Նիկոլի կողքին, Նիկոլը իրենց բոլորին փուրը տվեց։ Հարգելի իմ ժողովուրդ, այն բոլորը, ովքեր այդ կանգնում էիք էլի Նիկոլի կողքին, հիմա էլ ձեր գրպաններին է խփում, ձեզանից է տանում, խնդրում եմ, բոլորով հասկացեք, որ մենք պետք է բոլորով միասին ապաշխարենք, որ Աստված մեզ ների ու միասնական ուժով սրանց կարողանանք քշել, որովհետև իրենց ամեն օրը մնալով մենք կործանվում ենք։ Տեսեք, ուշադրություն դարձրեք, իրենք անընդհատ արտահերթ նիստեր են հիմա հրավիրում, հուլիս ամիս, որ բոլորը գնում եք հանգստանալու, հաշվի չառնելով ինչ օրենսդրական փոփոխություններ են իրենք հիմա ինչ ընթացքների մեջ են և ինչ են իրենք անում մեր երկրի հետ, վերջնական բոլոր սահմանադրության օրենքներով, ամեն ինչով, ոնց են վերջնական այսպես արմատախիլ անում, փոխում ամեն ինչ, խեղաթուրում ամեն ինչ։ Ժողովուրդ ջան, միասնական պայքարով մենք հաշված օրերի ընթացքում, ամենաշատ 10 օրվա ընթացքում, սրանց են քան հեռու կհեռացնենք, ու բոլոր նրանք, ովքեր պետական դավաճանություն են գործել, բոլոր նրանք պատասխանատվության պետք է ենթարկվեն։ Եվ պարոն Գևորգյան, քաղաքական հետապնդումները շարունակվում են, նոր թափ են ստանում, ոսկե ազատությունը այլևս Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է ժողովրդավարության բարձրագույն լիգային հասել, բայց տեսնում ենք, թե ինչպես է խոսքի ազատությունը մեր երկրում ոտնահարվում, խնդրեմ ձեր դիտարկումը։ Դե ընդհանրապես մեր երկրում խոսքի ազատությունը, եթե գիտեք ոնց, մարդիկ երբ որ խոսքի ազատությունը անբարոյականության հետ կապ չունի, երբ որ մարդիկ այսօր խոսում էին խոսքի ազատությունից, բայց մեկը մյուսին անհիմն շատ վատ ձևով փնովելով և քարկոծելով, Նիկոլ Փաշինյանը պետք է ամեն ինչ վերջնականապես կործանի, այո, բոլոր նրանք, ովքեր պայքարում են, բոլոր նրանք, ովքեր խոսում են, բոլոր նրանք, ովքեր պայքարում են հանուն գաղափարի, հանուն Հայաստանի Հանրապետության, տարբեր մեթոդներով պետք է ճնշվեն, բռնաճնշումների ենթարկվեն, այդ թվում և հրապարակային խոսքը, այդ թվում և լրատվամիջոցները, այդ թվում բոլոր են լրատվամիջոցները, որոնք չեն ծառայում Նիկոլի ապազգային իշխանությանը և կոնկրետ Նիկոլին, նրանք բոլորը պետք է հետապնդվեն, բոլոր այդ անձերը պետք է պատասխանատվության ենթարկվեն, սա է այսօրվա այս իշխանազարդների ծրագիրը և դա իրենք փորձում են իրականացնել։ Կախված է արդեն մեզանից, ինչքանով ենք մենք պայքարելու այդ ամենի դեմ և ինչքանով ենք մենք պատրաստ ոչ թե այդ գործողությունների դեմ պայքարել, այլ իրենց նորից եմ կրկնում պատասխանատվության հեռացնել ու պատասխանատվության ենթարկել։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ձեզ նույնպես։ Մերժեցիք մեր հրավերը։ Ձեզ նույնպես։